Ռոքի Մելոյան, դուք այստեղ եք, նոր բացվող կրկեսում այսօր տոնակատարություն է, ինչ տրամադրությամբ եք եկել։ Հիանալի տրամադրությամբ, շատ մեծ սպասումներով։ Սա հերթական գեղատեսիլ, տուրիստական գրավչություն ունեցող մեծ ոստումնալից միջավայրն է մեր գեղեցիկ Հայաստանում։ Ես բալիկներիս հետ եմ այսօր այստեղ, շատ-շատ ոգևորված ենք, արդեն իսկ երևի ֆիքսել եք, մեկնարկը շատ տոնախմբային տրամադրություններ է հաղորդում, մարդիկ այս մեր գաղջ մթնոլորտում ի վերջո լայն ժպիտներով են, բարձր տրամադրությամբ են, մեծ ակնկալիքներով են, ու ինչպես լսել եմ, շոուն շատ խոստումնալից է լինելու։ Այսօր սպասենք, տեսնենք արդյունքներում, վերջում կկիսվենք տպավորություններով։ Ձեր փոքրիկներն են, երեխեք, ինչ կասեք։ Ինչ տրամադրությամբ ես եկել, որ լավ-լավ բաներ ես տեսնելու, չէ՞։ Անունս արդեն ասեմ, մենք իմ Կրկես ես եկել։ Ինչ տրամադրությամբ ես եկել դու կրկես, որ տեսնես հրավառություններ, չէ՞, շատ սիրուն շոու։ Սկզբում չի ուզում գալ, Հա։ հետո համոզեցին ու եկա, Հաստատ չես փոշմանելու, չէ՞։ Արդեն լավ ա, որ համոզեցին։ Հա, հիմա արդեն լավ ա, ամեն ինչ տեսա, ուտելիք ա, նաչոս, սիրեցի, նայենք, ներկայացումը նայեմ լավն ա լինելու, թե չէ։ Հաստատ լավ է լինելու, գիտես, վերջում էլ հրավառություն է լինելու, հաստատ ուրախ ես դուրս գալու, գիտես, հետո դուրս գաս գուցե էլի կտեսնվենք։ Ապրեք դուք ձեզ, լավ դիտումներ, հաջողություն, հաջողություն։